Շնորհակալություն։ Միջոցառման հարգելի մասնակիցներ, կառավարության գործընկերներ, Ադենաուրի հիմնադրամի հարգարժան ներկայացուցիչներ, ես անենք, որ ոչ մեկին չմոռանանք։ Ու պետական կառույցների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, լրատվական միջոցների ներկայացուցիչներ, շնորհակալություն Կոնրադ Ադենաուրի հիմնադրամին հրավերի համար։ Ես նաև պատիվ ունեմ ձեզ փոխանցել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի ողջույնը միջոցառման մասնակիցներին, ով ինքը զբաղվածության պատճառով այսօր ներկա չէ, առավելևս որ ուղղակի առիթից օգտվելով ձեզ ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրվել է մի որոշում, որով կարծում եմ ձեզ այսօրվա մեր միջոցառման մասնակիցներին դա կհետաքրքրի, ստեղծվել է տեղեկատվական համակարգերի կառավարման խորհուրդ, և խորհուրդի ղեկավարը հենց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է։ Այսինքն ասեն, Հայաստանի Հանրապետությունում կա կառույց, որը թվային բարեփոխման կամ փոփոխությունների այս գործընթացը պետք է կառավարի, և այս աշխատանքները հասկանալի է, որ առանց հանրային սեկտորի և մասնագիտական շրջանակների աջակցության չի կարող իրականացվել, և այս միջոցառումը այդ ենթատեքստում մենք շատ կարևորում ենք, և պարոն Գրիգորյանի հենց նաև խոսքը ամբողջական ես չփոխանցեմ, ուղղակի մեկնաբանում կամ պարզապես իմ ներկայացմամբ ձեզ մատուցեմ, որ մենք կարևորում ենք արհեստական բանականության ինքը դերը նշանակություն, ինչ բառով մենք օգտագործենք, և հասկանալի է, որ ժամանակակից աշխարհում առանց արհեստական բանականության կիրառման այն խնդիրները, որ դրված է ցանկացած երկրի առջև տնտեսական զարգացման ապահովման առումով և ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման առումով, ուղղակի անհնար է։ Ես փորձում եմ նաև ինքս իմ խոսքի մեջ գտնել այն կարևոր ասելիքը, որ պիտի փոխանցեմ ձեզ, և այդ առումով, երբ մի երկու օրը շատ ժամանակ շատ ունեի, տարբեր նյութեր էի կարդում կամ հաղորդումների նայում, և երեկ մի հետաքրքիր հրապարակում կար, եթե չեմ սխալվում, BBC-ում, որը նաև խոսում էր արհեստական բանականության վտանգների մասին, և միշտ այդպես է եղել, ցանկացած առաջընթաց իր հետ նաև խնդիրներ է առաջացող, կլինի առաջին արտաբերական հեղաշրջումը, երկրորդը, երրորդը, չորրորդը, հինգերորդը, որի մեջ ենք հիմա, ինքը իր խնդիրներն է առաջացնում, և եղել են միշտ մարդիկ կամ հասարակության խմբեր, ովքեր դիմադրել են այդ առաջընթացին, ինչքանով է հաջողվել, ինչքանով չի հաջողվել, դրանով է պայմանավորված է եղել տվյալ երկրի նաև առաջընթացը, և այսօր փորձել արհեստական բանականության մեջ գտնել պրոբլեմներ, և այդ պրոբլեմները առաջին շարքում դնել և չմասնակցել այն գործընթացներին, որոնք նաև ապահովում են զարգացում իշխանորիվ արհեստական բանականության, դա նշանակում է պարզապես ընդհանուր մարդկության զարգացման այս ճանապարհից հետ մնալ, և այդ առումով նաև իմ աշխատանքի բերումով շատ կարևորելով հենց ինքը արհեստական բանականության դերը, որովհետև այն ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք, կամ այն ծրագրերը, որի հետ մենք առնչվում ենք, առանց արհեստական բանականության ուղղակի լուծելի չեն, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա, այն ինչ որ առաջարկվում է, դրան պետք է նաև մենք փորձենք դարձնել այդ ամեն ինչը կառավարելի և անվտանգության առումով ոչ խոցելի, որովհետև այսօր շատ դեպքերում հենց արհեստական բանականության կիրառումը դառնում է շատ վտանգավոր, այդ հոդվածը, որի մասին ես մի քիչ առաջ խոսեցի, ինձ վերաբերում է ֆինանսական համակարգում տեղի ունեցող մեծ խարդախություններին, գողություններին կամ նմանատիպ դեպքերին, այն ինչ որ օգտագործում է լավ նավագույն նպատակներով մարդկանց բարեկեցիկ կյանքի բարձրացման ուղղված հակառակներ է արվում, և նորից եմ կրկնում, տեխնիկական ցանկացած առաջընթաց այս դիլեմայի առջև կանգնած է, և մասնագիտական շրջանակները հիմա փորձում են այդ խնդիրները լուծել, երբ որ հիմա մենք որպես երկիր պատրաստում ենք երկիրը թվայնացման այս ճանապարհով առաջ տանել, մեր առջև կանգնում է
երկրի անվտանգային որպես կարևոր գործոն կիբերանվտանգության խնդիրը։ Եթե մենք չենք լուծում մեկը, մյուսը հաջողություն չենք ունենա։ Եթե մենք չենք կարողանում կիբերանվտանգության մարտահրավերների դեմ առնել, ուղղակի այն աշխատանքները, որ մենք կատարում ենք եւ որի նպատակն է իրականում շատ հեշտացնել հանրային կառավարումը ընդհանրապես, մենք պարզապես պրոբլեմներ ենք ստեղծում դրա ճիշտ մեզ համար եւ խոցելի ենք դառնում։ Դրա ականատեսը ոչ վաղ անցյալում մենք եղել ենք, տեսել ենք եւ այս խնդիրներ կա եւ մենք ինչպես մենք, ինչպես նաեւ շատ-շատ երկրներ կամ կազմակերպություններ, ընկերություններ լրջագույն միջոցներ են ծախսում հենց այդ վտանգները վերացնելու կամ այդ վտանգների դեմ առնելու համար։ Եվ այս առումով են հենց արհեստական բանականությունը լավագույն գործիքն է, լավագույն միջոցն է, որ հնարավորություն կտա նաև մեր երկրին ուղղակի արգելակեր կամ թույլ չտար, որպեսզի մենք դառնանք կիբերանվտանգության կամ նման գործողությունների զոհ։ Համոզված եմ, որ այս միջոցառման հենց հիմնական նպատակներից մեկը նաև այդ խնդիրը օրակարգային դարձնելն է, այդ խնդիրը քննարկման առարկա դարձնելն է եւ այս շրջանակներում նաև ընդհանուր համաձայնության գալը։ Ես տեղակ եմ, որ մի փաստաթուղթ է տարածվել այս հրճակագրի ձևով եւ այդ փաստաթուղթի թեզերին ես ծանոթացել եմ, իհարկե փաստաթուղթը քննարկման առարկա է, բայց արդեն փաստաթուղթի գոյությունը խոսում է նրա մասին, որ մենք ունենք ընդհանուր անելիքներ, որի մասին պետք է խոսենք, եւ համոզված եմ, որ սա վերջինը չի լինի։ Այսպիսի հանդիպումներ հատկապես մասնագիտական նեղ շրջանակներում ավելի հաճախ պետք է լինի, եւ մեր նախարարություններ նախաձեռնողներից մեկը կլինի եւ կա, եւ դրա արդյունքում մենք ունենանք այնպիսի մի կառավարման, հանրային կառավարման այնպիսի մի համակարգ, որը օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, այդ թվում նաեւ արհեստական բանականությունը, կնի անխոցել։ Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն խոսքի համար, որորիդ մաղթում եմ հաջողություններ, համոզված եմ, որ այս քննարկման արդյունքները նաև կիրառելի կդառնան մեր առօրյա աշխատանքում։ Շնորհակալություն։